Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մինչ Հայաստանում մեկնարկել է սահմանազատման սահմանագծման գործընթացը, Ադրբեջան ու Թուրքիան տարբեր առիթներով տարբեր ամբիոններից շարունակում են լեգիտիմացնել այսպես կոչված Մեծ Թուրանի ծրագիրը։ Թուրքիայից Նախիջևանով ուղիղ տրանսպորտային հաղորդակցություն դեպի թուրքալեզու պետություններ։ Ըստ թուրք-ադրբեջանական աղբյուրների, այն պետք է անցնի Սյունիքով, կրելով Զանգեզուրի միջանցքանունը։ Ուրիշ բան է, մեր հսկողության տակ լինի, պարզապես ճանապարհտան, դա ուրիշ բան է։ Մենք դրան կողմ ենք, մեկ հայ ստիպելու են, արտասահմանյան երկրներն են ստիպում, որ տեսան։ Բայց որ ասեք նրանց հսկողության կամ ադրբեջանի հսկողության, դա արդեն միջանցքի է, դա խայտառակությունը։ Ոչ մի բան չլավ չի, հիմա գործ եմ անում, չեմ գիտեմ, սա էլ եմ թողալու, թողամ քինեմ, թե ես վայելելու եմ։ Լիբոյն էլ տենց եմ մտածում։ Սյունիքում զարմանում են, թե ինչպես է հնարավոր ադրբեջանցների հետ խաղաղություն, բացառում են, քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պարտվողական քաղաքականությունն են ընտրել, անընդհատ զիջելու փորձն էլ հանգեցրել է նրան, որ ադրբեջանցներն արդեն Սյունիքն իրենց կորսված հայրենիքն են համարում, նրա մասին խոսում միջազգային հարթակներում, իրավական ուժ տալիս այդ խոսույթին։ Դե վատա, վատա, որ հարմարվեցիք, մեր հողերը տվեցիք, շատ վատա, ես ափսոսում եմ, իրոք ափսոսում եմ, որ մեր հողերը տալիս ենք։ Այստեղ չեն մոռացել սեպտեմբերյան մարտերի մասին, գուցե նորից սկսվի ռազմական գործողություն, հիմա ամեն օրը զգույշ են։ Նախանցած տարի էր, որ 22-ն էր, այո, գիշերվա ժամը 12-ին, վախեցա, մենակ էի, բայց վախեցա, ճիշտ ասած։ Հետո մյուս օրը գնացի Երևան, ինչ անես, հետա։ Այս հատվածը Սարի Վերևը, մեր պոստերն է, նրանից անմիջապես ենքում տարբեր հեռավորության, 200 մետեր, 100 մետեր, 50 մետեր, իրանցնա։ Դա ընդհանրապես մարդու մտքից դուրս էլ չկա։ Շատ հնարավոր է ցանկացած պահին։ Մեր էստերի ապրելի մտավախությունը մենակ տա, մնացածը ընտիրը։ Ադրբեջանցները Սյունիքը պատմական Ադրբեջան են համարում, իսկ մենք հրաժարվում ենք պատմական Հայաստանից, առաջտանելով իրական Հայաստան թեզը, որպեսզի ունեցածը չկորցնենք, Սյունիքում իշխանապողություն են ուզում ընտրական ճանապարով։ Իշխանապողությունը ինձ թվում է պետք է ժողովրդին շանստան ընտրեն, հենց ասենք, թող ընտրություն նշանակեն, արդիկ դնան ընտրեն։ Բաներ կա, որ ասենք այդ իշխանությունը ինչի անում, ոնց որ պետք է։ Ով լավ ղեկավարի նայլ մնա, Փաշինյան լինի, թե այդ Բագրատի մամ, ով Սեփազան լինի, ով որ լավ ղեկավարի, մեր ժողովուրդը հանգիստ լինի, պատերազմ չլինի, խաղություննի, մենք դրան ենք ցանկա, ով է լավ նայլ թող ղեկավարի։ Աշխարհակաղակական անցուդարձից տեղյակ սյունեցիները լավ գիտեն, որ եթե կյանքի կոչվի այսպես կոչված Զանգեզուրի միջանցք ծրագիրը, ապա Թուրքիայի և Ադրբեջանի ազդեցությունը տարածաշրջանում կդառնա լրջագույն գործոն, և հայ ժողովուրդը կկանգնի Սյունիքի հայկականությունը կորցնելու վտանգի առաջ։ Հունան Թադևոսյան, Արմեն Հովակիմյան, Մեդիա Հաբ, Սյունիքի մարզ։ Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։